Ներքաղաքական գզվրտոց, քրդական հակամարտություն, զինված պայքար PKK-ի եւ իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման դեմ։ Սրանք երևույթներ են, որոնց պատճառով թուրքերը ոչ միայն կորցնում են ազդեցության բազմաթիվ լծակներ, այլև դառնում են Ադրբեջանին ռազմական ու քաղաքական օգնություն տրամադրելու անկարող։ Թուրքիան էապես վատացրել է իր հարաբերությունները արևմուտքի հետ։ Բավականին լարված են, առաջվապես հարթ են, եւ արևմուտքը ինչքան էլ փորձում է աջ փակել Թուրքիայի կողմից իսլամիստների այդ հարաբերությունների, իսլամական պետության կազմակերպության այդ հարաբերությունները, այնուհանդերձ դա ամբողջովին անտեսել չի կարող, որովհետև դա բազմաթիվ փաստեր կան։ Դիվանագետի խոսքով քրդերի հետ մենք ունենք միաժամանակ ընդհանուր շահեր եւ հակասություններ։ Երկու կողմի համար էլ թուրքական իշխանությունը թշնամական տրամադրված ուժ է, բայց երկու կողմն էլ ունեն հավակնություններ նույն տարածքի արևմտյան Հայաստանի նկատմամբ։ Եթե Թուրքիան որպես պետություն արագ քայլերով գնում է մասնատման, Ադրբեջանի դեպքում Արապապյանը վտանգներ է տեսնում փրփուրներից կառչելով պատերազմ սկսելու առումով։ Նավթի գնի անկումը բերում է մեր մյուս հարևանի Ադրբեջանում լուրջ տնտեսական եւ որի հետևանքով նաեւ քաղաքական խնդիրների, նույն Ադրբեջանը 94 դոլարով էր բյուջեն հաշվել, հիմա այդ փողերը չկան։ Ադրբեջանը հասկանում է, որ սա իր վերջի շանսն է, ըստ էության այս տարեվերջը եւ մյուս տարվա սկիզբը, եթե ինքը պիտի փորձի ռազմական եղանակով հարցեր լուծի, պիտի փորձի այդ ժամանակ, որովհետեւ հետո վիճակը ավելի վատ կլինի։ Չնայած դրան, դիվանագետը քիչ հավանական է համարում լայնածավալ ռազմական գործողությունները։ Նախ Բաքուն չի կարող վստահ լինել, որ բլից պատերազմով կհասնի բացարձակ հաջողության, ապա ոչ ոք չի երաշխավորում, որ վերսկսված պատերազմի հետևանքով հայկական տանկերը կմտնեն ոչ միայն Գանձակ ու Եվլախ, այլև Նախիջևան, ստեղծելով լավ հնարավորություն իր ռազմական հսկողությամբ վերագործարկելու Իրան, Նախիջևան, Երևան երկաթուղին։ Նաիրի Հոխիկյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։